Եկել ենք Խոզավարի սնվելու տեղը, լինի վերջին օրն Ամերիկայում։ Ոնց կարաս նորմալ ուտես։ Կապիզ լեգենդար կոփ։ Կարա ինչի՞ տանեն Բևերլի Հիլս, նորմալ ռեստորան չէ։ Չէ։ Եվ կարտիկը։ Ոնց է, հավանում եք, լիլ։ Մարեման դու առաջին անգամ ես, ասա։ Ասա ձեռները այսպես պետք է նկարվի։ Ինչ արել ասա։ Ոսակ շատ լավ անցնում։